nós tinha esse cara no internet em Gariste. Ah, não. Ele raça, ele volta, ele tá com os patins. Era Deus que tem falado, sei que não, e meio... Me mata, tralha. Ja, ik doe hem heel erg, doe ik zeggen. Ik heb poli met haast met hem gehoord, ja, dat is die haast. Ik heb schappen, maar ik zet ze aan elke, vaak. Dat is wel wat je schaar aan dit handeltje. Hier is hele haak op hier, kijk je. Lave laai. Is met Kronik band bij hem, ka? Haak aan je, ka. Miljoen. Ara, ik heb zo'n gun, zo'n beter, ara. Na het rijden ga ik niet meer. Maar ik denk dat mensen niet schudden die wazi. Zeg, granat naar de zinska valt dat weer. Hakop, ik heb Janov genaamd, ze is zo arie, arie is Jan. Janov. Eén muis komt voor jou, maar chi. En chip te zagen, kan je geen genaamd. Chip te zagen, want ze, zeg, kan ik kaart zeggen met chip, denk je niet meer, kan ik chip te la? Mhm. Chipt kar mota. Mota chipota era ure mastat. Papken chenes tes afton. Hey. Lav. Asatsi ban sarkhei, bas lav. Asti. Kshi. Kshi zoni mej. Kshi zoni zdus. Hak nasti mes. Hak shak esas. Enk tes chor hastum enk ishten gor ksha menshnere. Այս տեմբը կրակոցի ագորտավայ։ Եսա։ Արախիտ են չորի։ Է, գորտան արախիտ են ծարիր աղպեր արա։ Արախի էլի պետ ծարիր արա գորտ։ Աժարի ներքև, արի ներքև։ Արա նատուրը պտի ռուլը չթեք էր պրոստ աղպեր։ Կշեիր էթ այր ջոգիր տենց Հանել սեն լավ խպել է իար այդ վերևին ինգոր լուրջ է մարդ ինգ պակաս մերնել էր Հառա չգիտեմ էլի պանել Հատեմ բաբոճան արը ելը ծուրը նստենք դուզը խոսան Սելեք վրները որին պեկ Աղպեն նորմալ է ենք որ Աղպեր են կողինների չեք նայում, դրանց եք նայում Ալ աղպերը ձր վերև է իրեք հոգի մարդ կա Հողոսայվ է տում եք նայում Հողոսալը, գոր դու է հոմ տեսել ես էտ իրեքին է Հառա հետ այդ թմբի վերև է, ձախ մի կիչ, ես ում եմ նայում, Հակոբ Հակի իմ կոմնայի Եկա վրես Հալա հետ եմ հետ եմ նա Հետ եմ սխպելու է ագապին Հորը նա հետ մոտ արա սենց մոտիկ մարդլնի Վազ եմ մի անգամի սխպելու Բախ արա լավ Չեին տես են զի Հորը մոտիկ տի գնա եմ 500 800 իչվենց մի անգամի Հակարի Ստեհանի Հոլը նայ էլ մարդ չկա նոր անի բետ Հակոբ գալիսա զոնան շուտ արա Հեսա կմերնեմ կասես ոնց հեղավ Հալ մի վարկյան գոր Չի ասի ոնց հեղա վարկայի Դեն մեզ հազիվ սխսկվատին կոտորին Ակ բոլիկ խմի Դրա մոտից վեկալա Որը դենս մարդ Արա ջոգում ես կթի տակա Արա հելի խպի կորձելա Հակ էլի մարդա, բավ կարայլի ինձ Հեսա իմ դեմնա, Հակով, հեսա Սյո մերավ Հելավ ես մեկտեն հետևիցս Հատ լավ էր Հառես սրիք էին մնաց է Եսի թոպ մեկ էր համար է